Հունիսի 23-ին Տավուշի մարզպետարանում կայացավ համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության վերաբերյալ թեմայով խորհրդակցություն։ Խորհրդակցությունը, որը վարում էր Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը, ներկա էին ծրագրում ընդգրկված Իջևանի տարածաշրջանի 6, Կիրանց, Ներքին Ծաղկավան, Սարիգյուղ, Սևքար, Աչաջուր, Լուսաձոր, ինչպես նաև Նոյեմբերյանի տարածաշրջանի 4 համայնքների՝ Ոսկեպարի, Բաղանիսի, Ջուջևանի և Դովեղի համայնքապետերը։ Մարզպետարանում անցկացվող խորհրդակցությանը մասնակցում են նաև ծրագրի իրականացման նպատակով մարզին նշված 10 համայնքներում ստեղծված համայնքի արոտօգտագործողների միավորում սպառողական կորպորատիվների նախագահները։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին Տավուշի մարզում համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի իրականացման վերաբերյալ մի շարք հարցեր։ Մասնավորապես, ընդգծվեց մարզի 10 համայնքներում հեռագնա արոտների ջրարբիացման և այդ արոտավայրերի ջրահեռացման հարցի կարգավորման կարևորությունը։ Անդրադարձ կատարվեց նաև համայնքային ենթակառուցվածքների բարելավման խնդրին, որն իր մեջ ներառում է այդ ենթակառուցվածքներում էլեկտրական հոսանքի անցկացման, դեպի սարամասեր տանող ճանապարհների բարեկարգման ու հարթեցման մի շարք աշխատանքներ։ Ընդգծվեց նաև համայնքներում ստեղծված կորպորատիվների կողմից տեխնիկայի ձեռքբերման և սարամասերում կաթի ընդունման և վերամշակման հարցի կարևորությունը։ Մարզպետ Արմեն Ղուլարյանի, գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի տնօրեն Պավել Ցուցուլյանի և ծրագիրը համակարգող մասնագետների հետ համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության վերաբերյալ ծրագրում ընդգրկված 10 համայնքների ղեկավարները քննարկեցին արդեն իսկ կատարված աշխատանքները, ընդգծվեցին և գնահատվեցին այդ աշխատանքների արդյունքները։ Խորհրդակցության վերջում նախանշվեցին այն անելիքներն ու ձեռնարկվելիք քայլերը, որոնք կնպաստեն ծրագրի արդյունավետ իրականացմանը։